Մեր հաղորդման նկարահանմանն աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում L Garden սրճարանին։ Ինքնատիպ ոճով, բացօթյա, կանաչապատ այս հրաշք վայրում, մաքուր օդի և բնության ներդաշնակության ներքո կարելի է վայելել օրը թե գործնական և թե ժամանցային նպատակներով։ L Garden-ը հարմար է նաև բացօթյա, գեղեցիկ հանդիսությունների կազմակերպման համար։ L Garden-ի տարածքում է գտնվում նաև երեխաների համար նախատեսված Kids Zone-ը։ Փոքրիկների անմոռանալի ժամանցի համար այստեղ կա կենդանիների ферма, խաղահրապարակ, zipline, բատուտ և լողավազան։ Kids Zone-ում կազմակերպվում են մանկական ամենատարբեր ծրագրեր և խաղեր։ L Garden, վայելքի լավագույն տարբերակը։ Ողջույն, Made in Armenia-ն է կրկին եթերում և մենք այսօր ունենք շատ հետաքրքիր հյուր։ Գագիկ Ազոյանն է այսօր մեր հյուրը, ով հանդիսանում է Full Learning ծրագրավորման ընկերության հիմնադիր տնօրենը։ Ընկերությունը զբաղվում է և ծրագրավորման դասընթացներ անցկացնելով և մատուցում է ծրագրավորման հետ կապված տարբեր ծառայություններ։ Ողջույն Գագիկ ջան։ Ողջույն Նարինե ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Գագիկ ջան, ինչպես ստեղծվեց գաղափարը ստեղծել Full Learning ընկերությունը։ Նարինե ջան, քանի որ արդեն 8 տարի է այս ոլորտի մեջ եմ, մոտավորապես 1.5 տարի աշխատելով տարբեր ընկերություններում, որոշեցի իմ ընկերությունը հիմնել, որտեղ կմատուցվի ծրագրավորման դասընթացների ծառայություն, այսինքն շեշտը իմ մոտ նախ սկզբնական դասընթացներն էր, և շեշտերից մեկը նաև որակը, որտեղ կլինի ընկերություն, որը զբաղվում է ծրագրավորման դասընթացներով որակյալ և բարձրակարգ ձևով։ Երբ որ մարդը գալիս է մեզ մոտ, ստանում է բարձրակարգ մոտեցում բոլոր առումներով եւ իմաստներով։ Գագիկ ջան, ուզում եմ նախ իմանանք, ինչ է ծրագրավորումը, որովհետեւ ծրագրավորում ասելով մարդիկ պատկերացնում են մի քեշ փող, այսինքն որ ինքը կարող է հարուստ եւ չաղ ապրել։ Արդյոք բոլորի ուղեղին է հասանելի ծրագրավորումը և ինչ է այն իրենից ներկայացնում, կուզեմ ուղղությունները նշես, թե ինչ ուղղություններ գոյություն ունեն ծրագրավորման ոլորտում, քանի տարի է պետք լավ ծրագրավորող լինելու համար, որքան նվիրվածություն է պետք և արդյոք ուղակի մի քանի ամիս ծրագրավորում սովորող մարդը, ինչպես նշում են, կարող է մեծ-մեծ գումարներ վաստակել։ Ես ուզում եմ մի քիչ բացենք փակագծերը, բացենք շատերի աչքերը, որովհետև հիմա անգամ շատ երեխաներ ասում են, ես մեծանամ դառնալու եմ ծրագրավորող, որ լավ ապրեմ։ Նարինե ջան, միանգամից սկսեմ պատասխանել վերջից, այսինքն գումար վաստակելու կողմից գամ։ Երբ այդ հարցին տալիս են, ես այդ հարցի պատասխանը բոլորին նույնն եմ տալի, նույնը կտամ ձեզ, Նարինե ջան։ Լավ վաստակումը, լավ մասնագետը, կարա լինի լավ ոսկերիչ, կարա լինի լավ պատշար, մի խոսքով, հա, այսինքն խոսքը միշտ գնում է լավ մասնագետ լինելու մասին։ Եթե մարդ լավ ծրագրավորող լինի, լավ մասնագետ, բարձրակարգ մասնագետ լինի, բնականաբար նաև լավ մասնագետը, ծրագրավորող մասնագետը կկարողանա լավ գումար վաստակել։ Այսինքն միշտ խոսքը գնում է լավ մասնագետի մասին, ոչ թե ծրագրավորողի։ Ծրագրավորողը ոչ այնքան էլ բարձր աշխատավարձերի չի հասնում։ Ինչ վերաբերվում է մի քանի ամիս սովորել արագ, հա, ինչ որ սենց չէ, այնքան էլ տենց չի ծրագրավորումը, կարելի ասել ծրագրավորումը ինքը ամբողջ կյանքում կարելի իրեն սովորել, որտեվ նախ ինքը անթատ ավելի է մեծանում, զարգանում, ընդլայնվում ծրագրավորումը և սովորելու մասով, այսինքն ժամկետների իմաստով, հա, նախնական 6-7 ամիս պետք է, այդ այն ամենամինիմումն է, ամենամինիմումը 6-7 ամիս, որ պետք է, բայց դրանից հետո էլի շատ աշխատանք է պահանջում, այսինքն 6-7 ամսում չեն դառնում շատ գումար վաստակող ծրագրավորողներ, հա, դա մի հատ փուլ է, մի հատ ցենս լեվելի են հասնում մարդիկ, որտեղից կարան արդեն ինքնուրույն շարունակեն, արդեն շարունակելուց է կախված իրենց հետագա աշխատավարձը եւ այլ եւ այլ։ Ծրագրավորում ասված ինքնընդհանուր մեծ հասկացողություն է, ես միշտ մի համեմատական եմ տանում, ասում եմ, ոնց որ ասում են բժիշկ, հա, բայց ինչի բժիշկ, ասենք կա վիրաբույժ, ատամնաբույժ եւ այլ եւ այլ, նույնը մեր ծրագրավորման մեջ, այսինքն կան տարբեր ճյուղեր, որ ամեն մեկի ինչ-որ մի բանով է զբաղվում, ենթադրենք կայքերի ստեղծում, մոբայլ ապլիկեյշնների ստեղծում, խաղերի, հա, ու այդպես եւ այլն, այսինքն ընդհանուր ճյուղերը շատ են, սենց ասած մարդուն, որը արդեն ընթացքում, որը հոգեհարազատ է դառնում, այդ ճանապարհն էլ ընտրում է։
Բարի, ես կուզեմ, որ մեր հեռուստադիտողներին տեղեկացնենք, ձեր ուսուցման ժամկետները, առկա է թե առցանց է ուսուցումը և ինչ կարող են ձեզ մոտ սովորել։ Եթե փորձեմ սենց արագ և մի բառով պատասխանեմ հարցին, բոլոր տարբերակները կան մեր մոտ, սենց հեսա մանրամասն եմ արդեն, մեզ մոտ ունենք և օնլայն և օֆլայն տարբերակը, Արենե ջան, օնլայն տարբերակով մենք ունենք շատ ուսանողներ արտասահմանից, հա, Ամերիկա, Եվրոպա, Ռուսաստան, տևում է 6-ից 7 ամիս միջինով, նոր որ ասացի ամեն դեպքում, այսինքն հետո արդեն մարդը պետք է իրանով շարունակի, բայց այդ 6-ից 7 ամիսը սենց ասեմ, այն ֆունդամենտն է, այն հիմքն է, որը մարդ կարա արդեն ինքը իրանով շարունակի։ Նոր ես ինչ թվարկեցի, այսինքն գայքերի ստեղծումը, մոբայլը, հա, խաղեր եւ այլեւել, այդ բոլոր տարբերակները մեզ մոտ կա։ Ընդհանուր առմամբ բոլորի ժամկետներն էլ 6-ից 7 ամիս են, արդեն նաև լինում է անհատական այնտեղ մոտեցումներ զուտ ժամկետի առումով, այսինքն մարդկա, որ իրան մի քիչ ավելի երկար է պետք, այդ արդեն տեղում որոշվում է, հասկանում ենք, բայց ընդհանուր առմամբ 6-ից 7 ամիս է տևում։ Ինչպես եք ապահովում բարձրակարգ որակը ուսուցման, չէ՞ որ մարդիկ տարբեր ունակությունների տեր են և միգուցե դուք ունեք տարբեր մասնագետներ, ինչպես եք վստահում ձեր մասնագետներին և միգուցե նաև դուք եք դասավանդում, մի փոքր էլ խոսենք որակի մասին և ինչպես եք դուք վստահ լինում, որ որակով է ձեր դասավանդումը և իսկապես նպատակին է ծառայելու։ Նարնե ջան, վստահությունը գալիս է մեր երկար տարիների փորձից, այսինքն տարիներով մենք անում ենք այս գործը և կարելի ասել մենք դեռ սենց հասեմ բրավալ չենք ունեցել, հա, այսինքն աշխատում ենք տարբեր տարիքային խմբերի հետ, 10 տարեկանից ընդունելություն ունենք, այս պահին ամենամեծ ուսանողը 50 տարեկան է, մեզ մոտ անցում են անում, հա, մեր ոլորտ տարբեր ոլորտներից, սկսած բժիշկ, իրավաբան, վարսավիր, մատնահարդար, տաքսիստ, հա, այսինքն տարբեր ոլորտներից են անցում անում, և մենք գործ ենք ունենում նենց մարդկանց հետ, ովքեր բարեզբուն իմաստով զրոյական գիտելիքներով են գալիս մեզ մոտ, և քանի որ տարիներով մենք աշխատել ենք նման զրոյական մակարդակով մարդկանց հետ, արդեն ունենք այն փորձը, թե ոնց մոտենանք, ոնց մեր մոտեցումները տանք և ոնց մատուցենք ծրագրավորումը։ Նախ ասեմ, որ մենք կապենք պահում ուսանողների հետ շաբաթը 7-օր, ճիշտ է, շաբաթական 3 անգամ են դասընթացները տեղի ունենում, բայց 7-օր կապենք պահում ուսանողների հետ, այսինքն օրինակ, եթե 2 շաբթի, 4 շաբթի ուրբաթ է մարդու դասը, բայց ենթադրենք 5 շաբթի ինչ-որ հարց է մոտը առաջացել, պարտադիր չի սպասի մյուս օրվան, որ գա հարցի պատասխանը ստանա, դասը խոսի հետ անմիջական կապ կա, թե զանգվելով, թե գրվելու տարբերակներով, այսինքն շաբաթը 7-օր կապենք պահում։ Ովքեր են դասավանդում ձեզ մոտ, դուք եւս դասավանդում եք թե ոչ եւ քանի տարվա փորձ ունեն ձեր ուսուցիչները։ Նարնե ջան, անձամբ ես դասավանդում եմ, ոլորտում եմ արդեն 8 տարի, իսկ դասավանդման փորձս 7 տարի է։ Full learning-ի դասախոսները 3 տարի եւ ավել փորձ ունեն այս ոլորտում, կոնկրետ դասավանդման 3 տարի փորձ, հա, դրանից ավելը դա արդեն տարբեր ընկերություններում աշխատել են։ Երբ մարդը գալիս է ծրագրավորում սովորելու, նա գիտի թե որ ճյուղն է ընտրելու, թե ուղակի տեխնիկական մասը սովորում է, հիմքը, այսպես ասած, ֆունդամենտը գցում է, հետո նոր որոշում է թե որ ուղությամբ գնա, ավելի խորանա։ Նարնե ջան, որ գալիս են մեզ մոտ, արդեն կողմնորոշված մարդիկ էլ կան, որ գալիս են, արդեն գիտեն ինչ են ուզում, այսինքն արդեն միանգամից սկսում ենք դասերը։ Իսկ կան մարդիկ, որ գալիս են, ովքեր ընդհանրապես պատկերացում չունեն ինչ է ծրագրավորումը, ոնց դուք ասացիք, ուղղակի գիտեն, որ ծրագրավորումը դա լավ բան է, որտեղ շատ գումար են աշխատում, տենցել են գալիս, հա, այսինքն ու արդեն իմ պարտքն եմ ես համարում, որ մարդկանց բացատրեմ, ուր են եկել, ինչ է իրենց սպասվում, ուր են գնալու, հա, այսինքն ընդհանրապես բացատրում եմ ճյուղերը, մարդը արդեն հասկանում է իրեն, որն է ավելի հոգեհարազատ, եւ այդ ճյուղն էլ ընտրում է ու արդեն սկսում ենք դասերը։ Բարի, ովքեր կան ձեզ մոտ սովորելու և ովքեր չկան ձեզ մոտ սովորելու։ Մեզ մոտ թող գան բոլորը, իրականում մենք բոլորին էլ պատրաստ ենք անհատական մոտեցում ցուցաբերենք, այդ թող չկան թամբալները, որովհետև ծրագրավորումը ինքը մեծ աշխատասիրություն է պահանջում, այո, կան բաներ, որ ես իրականում ամենասկզբից էլ մարդուն ասում եմ, որ լավ ես արա եկել ես, էսա քեզ սպասվում, բայց նաև քեզ սպասվում է մեծ աշխատասիրություն, այո, կամքի ուժա պետք, դա է ծրագրավորումը, իրականում ծրագրավորման վրա այդքանը գցերն էլ ճիշտ չի, ինչի համար, որովհետև
ցանկացած լավ մասնագետ դառնալու համար ես սկզբում ասացի, հա, ասենք թեկուզ ոսկերիչ, ցանկացած լավ մասնագետ դառնալու համար շատ աշխատասիրություն է պահանջում այդ գործը, այսինքն կամքի ուժ է պետք։ Առավել եւս ծրագրավորումը, որը անընդհատ զարգանում է, այսինքն դու իրեն մի հատ մի անգամ չես սովորում ու ամբողջ կյանքի համար դա քեզ հելիք չի բավարարի, անընդհատ պետք է գիտելիքները ավելացնել, այսինքն մարդը անընդհատ պետք է իր վրա աշխատի, դա էլ պահանջում է մեծ կամքի ուժայ։ Ձեզ մոտ սովորելուց հետո ուղակի բաց եք թողում մարդը գնա, թե խորհուրդ եք տալիս կարդալ որոշակի գրքեր կամ խորհուրդ եք տալիս դասընթացներ, որոնք արդեն երկրորդ փուլի գիտելիքներ տալու համար են նախատեսված։ Մենք մեր ուսանողների հետ Նարունեջան կապ ենք պահում ընդհանրապես միշտ, այսինքն կարելի ասել մենք դառնում ենք ոնց որ ընտանիքի անդամ, հա, մարդու հետ 6-7 ամիս, որ շփվես, ճիշտ ասած շաբաթը 7 օրյա տարբերակով, իրոք մտերմանում ենք եւ մեր կադրին, մեր ուսանողին, մեր ընկերոջը մենք չենք կարողակի 6-7 ամիս հետո սենց ասած բաց թողնենք, ասենք դե գնա, կապ ենք պահում բոլորի հետ։ Նախ մարդա, լինում է բանը մոռացել կամ ինչ-որ շտկումներ ունի, այսինքն գալիս է լրիվ անվճար, դա կարգավորվում է։ Ընթացքում կապ ենք պահում ուսանողի հետ, հանձնարարություններ տալով, ստուգելով, այսինքն ֆորմայի մեջ ենք պահում մարդուն այնքան ժամանակ, մինչև ընդունվի արդեն աշխատանքի, ասեմ ավելին, նույնիսկ աշխատանքի ընդունված մեր ծրագրավորողների հետ էլի կապ ենք պահում, որովհետև ամեն դեպքում մարդը սկսնակ է։ Ասում եմ, մարդուն տարիներ են պետք, որ դառնա նորմալ, արդեն բարձրակարգ մասնագետ։ Նույնիսկ բարձրակարգ մասնագետին խորհուրդները երբեք չեն խանգարի։ Ուրեմն անհատը եկավ, ձեզ մոտ սովորեց, ավարտեց այդ 6-7 ամիսը, որից հետո ընտրել է ուղղություն եւ ուզում է շարունակել խորանալ, ել ավելի մասնագիտանալ։ Ինչ եք խորհուրդ տալիս նրան, կամ ինչպես եք շարունակում դասընթացը, կամ ուղարկում որևէ տեղ։ Նարնե ջան, ուղությունը արդեն ի սկզբանե որոշված է լինում, այսինքն ոչ թե 6-7 ամիս սովորումը հետո է պարզ լինում ինքը ինչ ուղությունով կգնա, հա, կարա տենց էլ լինի, բայց հիմնականում ընդհանուր առմամբ ի սկզբանե որոշված արդեն մարդը ինչ ճյուղով է գնալու։ Մի քիչ առաջ որ ձեզ ասացի, արդեն մարդուն սկզբում բացատրում եմ ուր է եկել, ինչ ճյուղեր կան, ինչեր կարա անի, հասկանում ենք, որ նա մարդուն ավելի հոգեհարազատ, արդեն այդ ճյուղով էլ տանում ենք մարդուն։ Այսինքն մարդը 6-7 ամիս սովորելուց հետո գալիս է այն մակարդակի, որ կարա աշխատի, գնա ընդունվի գործի, կարելի ասել արդեն հավելյալ ուսուցման կարիք չկա, 6-7 ամիս արդեն այնքանա, որ մարդը կարանա իր աշխատանքի հարցով սկսի զբաղվելը եւ արդեն իր վրա սկսի աշխատել, որ զարգանա ու զարգանա։ Այսինքն զարգացնել գիտելիքները դա նշանակում է ունենալ աշխատանք եւ փորձառություն ձեռք բերել։ Այո։ Այդ դեպքում արդեն ծրագրավորողը կզարգացնի իր գիտելիքները միայն փորձով։ Այո, փորձի հիման վրա է, Նարինե ջան, իմիջիալից փորձի հետ կապված մի բան ասեմ, շատ կարևոր։ Ես անձամբ մշակել եմ այնպիսի ուսումնական ծրագիր, որ ոչ թե 6-7 ամիս սովորի մարդը, վերջում ենթադրենք մի ամիս պրակտիկա անցնի, այսինքն իր իմացածը, իր սովորածը կիրառի վերջի, ենթադրենք մի ամսում, այլ 6-7 ամիսն էլ կարելի ասել անցնում է պրակտիկայի մեջ։ Նախ սկսեմ նրանից, որ ամբողջ կուրսը ինքը պրակտիկա, այսինքն կոնկրետ կոդ ենք գրում, հա, ճիշտ է, տետրերի մեջ գրելով, ֆիքսելով, կարելի ասել, որ ամբողջ 6-7 ամիսը անցնում է պրակտիկայի մեջ։ Եվ ես կարծում եմ, որ այդպես ուսուցումը ավելի արդյունավետ է, որովհետև մարդը 6-7 ամիս իր սովորածը անընդհատ կիրառում է, մարդը 6-7 ամսվա մեջ կարելի ասել տեսնում է ամեն ինչ, հա, ինչպես սկսվեց, ինչ ընթացք ունեցավ, ինչ եղավ, ավարտելուց հետո մարդը ընդհանուր կարելի ասել ֆուլ մեր անունի պես ֆուլ պատկերացում է կազմում, թե ինչ է սովորել, թե ինչ կարող է անել եւ ուր կարող է գնալ։ Արդյոք օգնում եք տեղավորվել աշխատանքի, տալ ուղություն, կամ ունեք թիմ ընկերների, ովքեր որ զբաղվում են տարբեր ծրագրավորման գործերով, ունեն ընկերություններ եւ խորհուրդ տակ կամ ձեր միջնորդությունը ցուցաբերեք, որպեսզի ձեր ուսանողները տեղավորվեն աշխատանքի։ Նարնե ջան, ամենալավ միջնորդությունը, եթե կարելի է տենց ասել, դա լավ որակ տալն է։ Այսինքն մարդու կյանքում ամենալավ միջնորդությունը դա հուսալի եւ որակյալ գիտելիքն է, որը մենք տալիս ենք մեր ուսանողներին։ Մի շատ սուր հարց եմ ուզում տալ. ինչու ծրագրավորում սովորելու համար հենց պիտի ընտրեն full learning-ը։
Նարնե ջան, թող ընտրեն այն տեղը, որտեղ որակյալ կդասավանդեն, մաչելի կմատուցեն ծրագրավորումը։ Մեզ մոտ գալիս են, որովհետև շատերը որակը իրենց ոնց որ մաշկի վրա զգալով արդեն իրենք են բերում իրենց ծանոթներին։ Ես սիրում եմ առողջ մրցակցություն, թող գնան այնտեղ, որտեղ որակյալ ծրագրավորումը դասավանդվում։ Ես ուզում խորհրդալ բոլոր այն մարդկանց, ովքեր ուզում են ծրագրավորում սովորել, հիմնականում բոլոր ընկերություններում էլ, բոլոր ուսումնական կենտրոններում էլ առաջի դասը անվճար է, թող գնան բոլոր տեղերում էլ առաջի դասը նստեն, առնվազն 2-3 տեղ կարելի է փորձել ամեն դեպքում, նաև թող գան մեզ մոտ, այսինքն թող մարդը գնա մի քանի տեղ ու արդեն ինքը որոշի, ունենք որտեղ իրան ավելի լավ մատուցեցին, որտեղ եղավ ավելի մաչելի մատուցում, հա, որտեղ ավելի ինքիրան կոմֆորտ զգում, հա, թող այդտեղ էլ գնա։ Ես Facebook-յան ձեր էջում տեսել եմ նկարներ, որտեղ գրված է ինչ-որ կոդ բաթլներ եք անցկացնում եւ առաջին անգամ եմ տեսնում նման բան։ Կարծում եմ Հայաստանում երևի թե միակն է, ուզում եմ հասկանալ նախ կոդ բաթլ ինչ է, քանի որ ինքս ծրագրավորող չեմ, եւ կուզեմ մի քիչ լուսաբանենք ու մեր հեռուստադիտողներն իմանան, թե այդ ինչեր եք դուք կազմակերպում, հա։ Նարինե ջան, այո, մենք անցկացնում ենք կոդ բաթլներ, մի փոքր մանրամասն եմ։ Բաթլ այսինքն մրցակցություն, հա, ասենց ասեմ, այսինքն հավաքվում են տարբեր ծրագրավորողներ, կլինեն մեր ուսանողները, կլինեն առանձին տարբեր տեղերից եկած, ովքեր նստում են, մենք իրենց տալիս են կոնկրետ թասկեր, այսինքն խնդիրներ եւ ժամանակ հստակ։ Եվ այդքան ժամանակ հետո վերջացնում ենք ու արդեն ստուգում ենք, ով ինչքան է գրած, այսինքն կոդի քանի տոկոսն է գրած, խնդրի քանի տոկոսն է գրած, որակը եւ այլ, հա, այսինքն ամեն ինչ գնահատում ենք, այն այսպես ասած ցանկացած կետ ստորակետին ուշադրություն ենք դարձնում։ Վերջերս կազմակերպեցինք մեր հերթական կոդ բաթլը, որին մասնակցում են ծրագրավորողներ Ամերիկայի տարբեր քաղաքներից, եվրոպական մի շարք երկրներից, Ռուսաստան, դե նաև Հայաստան, Հայաստանի տարբեր քաղաքներից։ Փորձում ենք ամեն անգամ էլ ավելի մեծ մասշտաբի կազմակերպենք մեր բաթերը, որտեղ ինքը էլ ավելի մեծ թափա հավաքում, մարդկանց ու ծրագրավորողներին էլ ավելի շատ է հետաքրքրում, ինքը շատ հետաքրքիր է անցնում։ Հույս ունեմ, որ էլ ավելի մեծ թափ կհավաքի, որտեղ կազմակերպում ենք մեծ սիրով մեր ուսանողներն էլ եւ ոչ ուսանողները, ուղղակի այլ ծրագրավորողներ, որ գալիս են, որ իմանում են սենց բան ենք կազմակերպել, մեծ հաճույքով են գալիս, որտեղ անցնում է հետաքրքիր։ Այս տարի արդեն մի քանի բաթլ ենք կազմակերպել, ունենք արդեն տարբեր երկրներից մեր մոտից հաղթողներ, պատրաստվում ենք մեր հաջորդ բաթլին, երևի թե մեկ ամսվա ընթացքում կկազմակերպենք մեր հաջորդ բաթլը։ Կոդ բաթլի նպատակը նաև այն է, որ էլ ավելի հետաքրքրացնենք մեր ծրագրավորողների կյանքը, միավորենք, մարդիկ փորձեն իրենց ուժերը եւ նաեւ սովորեն այդ մրցակցությանը, հա, որովհետեւ թե կյանքում, թե մեր ոլորտում բնականաբար այդ մրցակցությունը կա, թող արդեն կամաց-կամաց սովորեն։ Full learning ուսուցման կենտրոնի մասին բավականին խոսեցինք, եթե մեր սիրելի հեռուստադիտողները հարցեր ունենան, կարող են նշված հեռախոսահամարով զանգահարել ավելի սպառիչ պատասխաններ ստանալու համար, իսկ մենք արդեն իմանանք Գագիկիս ծրագրավորման ընկերության մասին։ Ինչ ծառայություններ եք մատուցում եւ որ հարցերով կարող են ձեզ դիմել։ Նարնե ջան, մենք իրականացնում ենք ծրագրավորման հետ կապված ցանկացած բարդության պրոյեկտներ, այսինքն մենք կարող են դիմել ցանկացած հարցով, նախ կլինի անվճար խորհրդատվություն, որից հետո արդեն հասկանալով թե ինչ է պետք հաճախորդին, փորձում ենք սեղմ ժամկետներում ստանալ այդ պրոդուկտը եւ գոհացնել մեր հաճախորդին։ Գագիկ ջան, ուրեմն սենց մի բան կա, որ դերասաններին, հաղորդավարներին դրսում ճանաչում են, հեռուստատեսությամբ տեսնում են, իրենց հետևում են, դառնում են իրենց երկրպագուները, չէ՞, ինչ որ PR-ը իրենց համար ավելի հեշտ է, կան հարթակներ։ Ուզում եմ հասկանալ, արդյոք ծրագրավորողի կյանքը այդ մասով տխուր չէ, որովհետև անընդհատ համակարգչ առաջ, փակ տարածքներում եւ ոչ բոլորը երևի թե ձեզ կճանաչեն եւ հաճախորդ կդառնան, չկա ինչ որ հարթակներ, ոնց որ մեր Made in Armenia-ն է, էլի որ հիմա մենք ստեղծել ենք, նու հարթակներ կան, բայց քիչ։ Հարթակներ, որտեղ կարելի է հայտնի դառնալ, PR-վել, մի քիչ լավ զգալ, որ հայտնի ես։ Ինչ խնդիրներ ունի ծրագրավորողը։ Նարինե ջան, հայտնի դառնալու կարիք չկա, գործի բերումով նենց է ստացվել, որ հա, շատերը ճանաչում են,
դերասանների, հաղորդավարների հետ չեմ ուզում համեմատվեմ, իրանք իրենց գործն են անում, ենք մերը։ Իրականում մեր գործը շատ հետաքրքիր է և այնքան էլ փակ չի, որքան թվում է։ Այսօր ամբողջ աշխարհն է անցած այն աշխատանքին, որը կապված է համակարգչի հետ, և եթե այդպես նայենք, ուրեմն բոլորինն է փակ։ Բայց իհարկե մենք մեր աշխատանքից դուրս էլ կյանք ունենք, աշխատանքից դուրս էլ ենք ինչ-որ տեղեր գնում, գործեր ունենում։ Օրինակ ուզեր դերասանի նման դուրս գալ, ու քեզ բոլորը ճանաչեին։ Ուաու, ես այն ծրագրավորը, խնդրում եմ, էլի մի ստորագրություն, ուզես հուզված։ Այդ կուզեիր։ Չէ, Նարինե ջան, չէ, չէ։ Ինձ ճանաչողները գիտեն, որ ես այդ տեսակին չեմ պատկանում, չեմ ասում այդ տեսակը վատ տեսակ է, ուղղակի ես այդ տեսակին չեմ պատկանում։ Ամեն դեպքում Facebook-ով կամ Instagram-ով կամ գործի բերումով շատերի հետ եմ շփվում կամ շատերն են տեսնում, նույնիսկ դինում եմ մեկ-մեկ ծրագրավորում, ասում են, այսան ծրագրավորող տղեն է, բայց որ ասեմ, պենց հատուկ ձգտում կա ճանաչված լինելու, չէ, ձգտում կա էլ ավելի բարձր լեվելների հասնելու, հա, ձգտում կա մեր ուսանողներին գոհացնելու, մեր հաճախորդներին, ձգտումը տենց ձգտում է, դե ստացվում է այդ ձգտման հետ մեկտեղ ինչ-որ չափով էլ քեզ սկսում են ճանաչել։ Գագիկ ջան, կուզեմ մի փոքր խոսենք ծրագրավորողների հոգեվիճակի մասին, չէ՞, որ դուք եք աշխարհը կառուցում, դուք եք շատ բան որոշում այս աշխարհում և իրականացնում, արդյոք դա չի նպաստում, որ ծրագրավորողները դառնան ավելի գոռոզ մարդիկ իրենց բնավորությամբ, իրենց տեսակով և իրենց ավելի վեր դասեն շրջապատի մարդկանցից ու իրենց զգան աշխարհի թագավորը։ Նարինե ջան, կարծում եմ գոռոզությունը և վեր դասելը ու նմանատիպ բաները մարդու դաստիարակության և տեսակի հետ կապ ունեն, այսինքն կլինես ծրագրավորող, թե ուրիշ մասնագետ, կամ վաստակես այսքան թե այնքան, դա վեր դասելու ոչ մի իրավունք չի տալիս, այսինքն եթե վեր դասող տեսակ այդ մարդը, ինքը կարա ուրիշ մասնագետ է լինի ու էլ իրան վեր դասի, այսինքն ընդհանուր առմամբ դա ես ավելի շատ կապում եմ մարդու տեսակի դաստիարակության հետ։ Գագիկ ջան, եթե երկրագունդը լիներ քո ձեռքերի մեջ, ինչ կփոխեիր աշխարհում։ Նախ եւ առաջ երկու ձեռքով կբռնեի, Նարինե ջան, եթե փոխելու լինեմ, կփոխեմ այն, որ մարդկանց մեջ ավելի շատ կմցնեմ համերաշխությունը, իրար զիջելու ունակությունը, բարությունը, ինչի՞ չէ նաեւ։ Կարծում եմ դրանք այն կետերն են, որոնք պետք են մարդկությանը եւ որոնք կդարձնեն աշխարհը ավելի լավը։ Իդեպ Նարինե ջան, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ այս հրավերի համար, այս հետաքրքիր զրույցի համար և Made in Armenia-ին ցանկանում եմ նորանոր հաջողություններ և ձեռքբերումներ։ Գագիկ ջան, շնորհակալ եմ ես էլ, որ հյուրընկալվեցիք և ես էլ ձեզ եմ շատ-շատ հաջողություններ մաղթում։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Made in Armenia-ն էր, մեր հյուրն էր այսօր Գագիկ Ազոյանը, ով հանդիսանում է Full Learning ծրագրավորման ընկերության հիմնադիր տնորենը։ Շնորհակալություն ենք հայտնում El Garden սրճարանին նկարահանման այս հիասքանչ տարածքը մեզ տրամադրելու համար և հուսով եմ, որ կհանդիպենք։